Վանաձորի Շուկայամերձ փողոցը շարունակում է վճարովի ավտոկայանատեղի լինել, թեև այստեղ վճարովի կանգառի մասին որևէ հիշատակում չկա։ Համայնքապետարանում ու մարզպետարանում էլ բազմիցս հաստատել են, որ կայանատեղիներն անօրինական են գործում ու որ փողոցը վարձակալած ընկերությունների հետ պայմանագրերը պետք է չեղարկեն։ Փողոցում հսկիչի արտահագստով 3 տարես տղամարդիկ վարորդներից 200-ական դրամ են գանձում առանց որևէ կտրոն տրամադրելու։ Հարցին, թե ինչի դիմաց են վճարում իրենց, հսկիչներից մեկն ասաց, կայանող մեքենաներին սիրուն կանգնեցնում ու ճանապարհում է անձամբ։ Ես եմ սիրուն կանգնացնեմ, ճանապարհը դնում։ Հա։ Աբա Արցախից տեղահանված Վլադիկ Իսախանյանը զարմանում է, Արցախում կայանելը գոնե կիսով չափ էժաներ, այստեղ իր համար անհասկանալի վճար է տալիս փողոցում մի քանի րոպե կանգնելու համար։ Ես Ղարաբաղը ջա մեր կողքին 100 դրամ, այստեղ 200 դրամ, այստեղ մի քիչ թանկա։ Բայց տալիս եք։ Բա ո՞նց իմանամ, ինը զարանը։ Այս ամռանը Շուկայամերձ Գրիգոր Լուսավորիչ փողոցը հիմնանորոգվեց սուբվենցիոն ծրագրի շրջանակներում։ Տարիներ շարունակ փողոցը ցերեկային ժամերին միակողմանի էր, քանի որ մեքենաները կայանում էին ուղղահայաց, սահմանափակելով անցանելիությունը։ Հիմնանորոգումից հետո մեքենաները կայանում են հորիզոնական, փողոցն էլ արդեն երկկողմանի է։ Վարորդներից 200-ական դրամներ գանձող հսկիչները դժգոհում են, կայանող մեքենաները նվազել են իրենց եկամուտները նույնպես։ Լավսը չկա, բան չի սա, ասի փողոցը բա։ Հա, մեկա, բայց ասենք վճարովի կայանատեղի։ Խոզը լավ բաց է։ Որևէ նշան չկա, որ սա վճարովի կայանատեղի է։ Հիմա ինչի դիմաց եք դուք գումար գալու։ Դու ոչ մի գումար եմ ես ուրեմն չեմ ասում։ Բայց ձեզ բան ա մնում տակը։ Դե 1500 գումար մնում։ Օբա հաճի փո։ Վանաձորի ամենաբանուկ փողոցում գանձումներ անող հսկիչներ են հայտնվել դեռ 18 տարի առաջ։ Այդ տարիների քաղաքապետ Սամվել Դարփինյանի հորեղբորորդին, որ ղեկավարում էր համայնքի գույքի կառավարման և եկամուտների հավաքագրման բաժինը, քաղաքապետարանի անունից իր որդուն պատկանող ընկերության դիկտիսի հետ պայմանագիր է կնքել և 520 քառակուսի մետր տարածք վարձակալության տվել վճարովի ավտոկանգառ կազմակերպելու նպատակով։ Պայմանագիրը ժամանակ առ ժամանակ թարմացվել է ու երկարաձգվել մինչև 2030 թվականը։ Փողոցը վարձակալության երկարատև պայմանագրով իր իսկ ձեռքով իր ընտանիքին հանձնած նախկին պաշտոնյան Վիկտոր Դարփինյանը դեռ տարիներ առաջ արդարացել էր, թե օրենքի խախտում չի արել, վարձակալության մրցույթ են արել, իր որդին հաղթել է։ Տարսել էր, ես տղա երբես աս, ուզում էին աշխատանքով զբաղվեն, ես մենակ ինֆորմացիա եմ տվել, եկել են վաստակցել շահել։ Պայմանագրով փողոցը վարձակալած ընկերությունը համայնքապետարանին ամսական մոտ 82,000 դրամ է վճարում։ Դեռ 4.5 տարի առաջ Վանաձորի նախկին համայնքապետ Մամիկ Օնասլանյանն ազատությանն ասել էր. «Այո, Գրիգոր Լուսավորիչը վարձով տվել են դիկտիս ընկերությանը, բայց պայմանագրի մեջ չեն նշել, թե ընկերությունն իրավունք ունի գումար գանձելու կանգառի համար»։ Թե ինչու այդ դեպքում դիկտիսը պետք է փողոցը տնօրիներ ու գումար վճարեր, նախկին համայնքապետը չէր պարզաբանել։ Ըստ էության մեր պայմանագրի չի բխում, որ իրենք պիտի գումար գանձեն քաղաքացիներից։ Վիկտոր Դարփինյանը հակադարձում էր, ունեն գումար գանձելու իրավունք, չնայած բոլոր 18 տարիներին, բացի քաղաքապետարանի վճարվող 82,000 դրամը, փողոցի կահավորման և սպասարկման համար որևէ ներդրում չեն արել։ Ներկա գործող քաղաքապետը անպատասխանատու հայտարարություն արել։ Այսօր փողոցում կանգառի համար գումար գանձող հսկիչները հաստատեցին, օրական աշխատած գումարից 3500 դրամը վճարում են իրենց գործատուին, Վիկտոր Դարփինյանին, որ 13 տարի Վանաձոր համայնքի եկամուտների հավաքագրման բաժինն է ղեկավարել։ Եթե մարդատար մեքենաների համար կանգառն արժե 200 դրամ, ապա Շուկայամերձ փողոցում առևտուր իրականացնողներն օրական վճարում են հազարական դրամ։ Ընդ որում հիմնանորոգումից հետո կանգառի գինն առևտրականների համար գրեթե կրկնապատկվել է։ Շուկայում ամեն մի ավտոն մտավ 3000 դրամ, այդ ինչքան եմ աշխատի, որ ես 3000 դրամ տամ շուկային։ Ստել 1000 եմ տալի։ Ո՞ւմ եք տալի։ Ո՞վ գալիս է հավաք, հիմա տալիս ենք իրաց։ Էդ ո՞վ է, գիտեք ո՞ւմ։ Ստայանչիկները, քաղաքապետարանը արգելա չի հավաքում, բայց ստայանչիկները հավաքում են։ Այս տեղին։ Հա, իրանք էլ տանում են ընդեղեն ուծը։ Օրը 1000 դրամ։ Օրը 1000 դրամ։
Ուղակի ժողովրդավարություն հասարակական կազմակերպությունը փողոցում կանգ առն անվճար դարձնելու համար պայքարում է արդեն 4 տարի։ Բազմաթիվ գրություններ ու ապօրինի դրամահավաքությունը հաստատող պաշտոնական պատասխաններ ունեն։ Դեռ 2019-ի դեկտեմբերին նախկին մարզպետը գրել էր, թե քաղաքապետարանը փողոցը տնօրինող Տիկտիս ընկերության հետ վարձակալական պայմանագրերը ծարելու գործընթաց է սկսել։ 4 տարի անց, սակայն, համայնքապետի պաշտոնակատարը իրավապաշտպաններին ուղարկած գրության մեջ չի պարզաբանում, ինչու այդպես էլ ապօրինի համարված պայմանագիրը չի լուծարվել։ Միայն ևս մեկ անգամ պաշտոնապես գրել են, թե նախատեսում են վերանայել Դիկտիս ընկերության հետ կնքած պայմանագիրը։